Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության շրջաններից գալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Շիրակում գիշերը կգրանցվի 6, ցերեկը 17 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 14, ցերեկը 26 աստիճան տաքություն։